Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերին լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ի պատասխան Արևմտյան Հայաստանի Կառավարության և Համայն Հայության ուղղված զբոսահայության խորհրդի գոչին։ Սամոսադի մեջ հորդ անձրևներու պատճառով տեղի ունեցել են քարաթափումներ։ Գոստանդո Բոլսո մեջ ալևիներ ու դուներու վրա անհայտ անձեր թրել են X նշանը և քրել են բիդի սատկիս։ Ռուսաստանի Թաշնության և Սուրիո ռազմաձովային ուժերը համատեղ զորավարժություն գնեն միջերկրական ձովի վրա։ Թուրքիան կպատրաստվի Լիբիա ներխուժելու վետո մոստի։ Դիկրանագերդի 5000-ամյա բարիսներու քարերը քողերու թիրախին են։ Էրեփունի բազմահնակետական արգելոց թանգարանը կունենա նոր մասնաշենք։ Գողջունենք բոսոհայության խորհրդի հիմնադրումն ու ցերգոմ հրապարակված 08 և 10 դեկտեմբեր զույգ կոչերը, որոնք ըստ մեր քննադատանքի խիզախ քայլեր են բոսոհայրենասեր հայության մեկ հատվածին գողմե։ Արևմտյան Հայաստանի Կառավարությունը մեծ հետաքրքրությամբ ընկալեց ցեր երկու կոչերու փոխանցագությունը և 5-7-12 դեկտեմբերին իր հերթական նիստի օրակարգին մեջ ներգրավեց բոսո պատրիարքարանին հետ առնչվող հարցերուն քննարկումը։ Նիստի ընթացքին քննարկվեցավ նաև ցեր երկրորդ փաստաթուղթի մեջ Արևմտյան Հայաստանի Կառավարությանը ուղղված գոչին հանգամանքները, ասկային, քաղաքական և իրավական բոլոր անգույններեն։ Ապա Հանրապետության նախագահ Լիա Զորեցզի, որպես վարչապետ, պատասխանելու ցեր գոչին նկատի ունենալով Հանրապետության նախագահին, վարչապետին և ժողովականներու կողմէ առաջադրված կարծիքները, մտահոգություններն ու խորհուրդները, ամբողջական նյութը կրնակարդալ մեր կայքեն։ Արևմտյան Հայաստանի Սամոսատ նահանգի Չելիք Հանշրջանի Ուշքին անձրևներու պատճառով սողանքներ հարաճացել են և փակեր են ճամփան։ Չելիք Հանշրջանի Կարաքել և Մուտլու գյուղերու միջև երկու շաբաթ անդադար անձրև կդեղա։ Քավարի հատուկ վարչակազմի աշխատակիցները կշարունակեն աշխատել ճամփան փանալու ուղղությամբ։ Իշխանությունները կվստահեցին են, որ ճանապարհային աշխատանքները կավարտվին կարճ ժամանակի մեջ, ավելցուցին անոնք։ Թուրքիա մեջ անհայտ անձեր հերթական անգամ ռասիստական քրություններ թրել են ալևիներ ու դուներ ու բադերուն, այս անգամ թեպքը բադահեր է երկրի խոշորակույն քաղաք Իստանբուլի մեջ։ Գազի թաղամասի բազմափնագարան շենքի մը ալևիներ ու բատկանող երեք փնագարաններ ու բադերուն անհայտ անձեր նկարել են X նշանը ու բիդի սատկիս քրությունը։ Քրությունը հայտնաբերած նշյալ երեք փնագարաններ ու ալևի փնագիչները թիմեր են ոստիկանության, վերջիններս եկերու մատնահետքեր վերցուցեր են թեպքի վայրեն։ Այդ քրություններու լուսանգարները տարածվեր են հասարակական ցանցերու մեջ։ Այսօր մասին լրակրողներուն հայտներ են Դարդուս նավահանգիստի Ռուսաստանի ռազմաձովային ուժերու Խարիս Խակայանեն, զորավարժություններու գործի բիդի թրվին ռուսական նավեր, ինքնաթիրներ, ՀՄԵ-ի ռազմաօթային Խարիս Խեն, հրթիրագիր քարշակներ և Սուրիո ռազմաձովային ուժերու Ագանավորս նավեր, ինչպես հայտներ է զինավարժանքներու ղեկավար Թերձովակալ Ալեքսանդր Իվլատաշևը։ Վարժանքները միտված են Ռուսաստանի և Սուրիո զինված ուժերու միջև փոխգործակցության ընդլայնման, աբորինի զինված գազմավորումներուն, միջազգային ապեկչության թեմ հաջող բայկարին և երկու երկիրներու միջև փոխգործակցության ամրապնդման հաղորդեր է Ինտերֆաքսը։ Անկարան պատրաստ է Լիբիային ֆայեսարաջի գլխավորությամբ ցուցաբերելու որևէ ցեւի ռազմական օգնություն, ինչպիսին անոր անհրաժեշտ է։ Ահա վերահյուստալիքին տված իր հարցազրույցին ասել է Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Այդ հայտարարությունը հնչեր է երկրի մայրաքաղաք Տրիպոլի վրա մարշալ Խալիֆ Խաֆտարի գլխավորությամբ լիբիական ազգային բանակի հարձակման արդիվ։ Անցյալ գես տարվան ընթացքին Խաֆտարին հաջողերը հասնել է սկալի հարաճընթացի, գահայտնե վետո մոստի ռազմաթիվանագիտական աղբյուրը։ Լաբի առանցին ջոկատներ արդեն գտնվին Դրիպոլի են քանի մը կիլոմետր հեռավորության վրա, եթե այս ջիքերը բահբանվին, Խաֆտարի զինյալները մեկ շաբթվա ընթացքին գահայտնվին քաղաքի գետրոնին, այդ պարակային ասկային համացայնության գուցակցության գմնա իր հույսը տնել Թուրքիո վրա։ Դարեսկի սպենի վեր, այդ ուժին փուրնորեն մատագարարվեր է թրքական սպարազինություն, ընդհուպ մինչև հարվածային անօթաչու սարքեր։ Նոյեմբերի վերջին ԱՀԳ-ն և Թուրքիան ստորագրել են հուշակի ռազմական համագործակցության և ձովային կոդիներու միջև փոխհմբռնման մասին։ Թուրքիան հրապարակել է ձովային տնտեսական կոդիներու քարտեզ, թուրք-լիբիական հուշակրի հաշվառմամբ չընդունելով գազափեր, ձովախորշի հանդեպ Հունաստանի իրավունքը։ Հաֆտարի կառավարությունը այս փաստաթուղթը անօրինական համարած է, այդ թիրքորոշումը պաշտպաներեն Եվրամիությունն ու Հունաստանի իշխանությունները, որոնք կհամարեն, որ պայմանագիրը կխախտե Հունաստանի ինքնիշխան իրավունքը։ Դեկտեմբերի 10-ին Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարեց, որ Անկարան չի բացառել Լիբիա թուրք զինվորականներ ուղարկելը այդ երկրի կառավարության խնդրանքով։
Արևմտյան Հայաստանի տարածքին գտնվող եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին քրանցված մոտ 5000 դարվա պատմությամբ աշխարհի եզակի կառույցներու շաչքին հայտնված Տիգրանագերդի բարիսները գենթարգվին քողերու հաջախագի հարձակման։ Շինությունը ունի 5 կիլոմետր երկարություն եւ 12 մետր բարձրություն, որուն շնորհիվ հիացմունք եւ հետաքրքրություն կառաջացնե այցելուներուն մոտ։ Քողերը բարիսներն իրենց բոգացին շրջանի քարերը գվաճարեն անհասկանալի քիներով, որն ալ հարաճածուցեր է քաղաքացիներու արդարացի զայրույթը։ Դիգրանագետ քաղաքի բարիսները եզակի կառույց են աշխարի վրա, իրենց երկարությամբ Չինաստանի մեծ Վադենիետ երկրորդն են, իսկ իրենց բարձրությամբ եւ լայնությամբ առաջինը։ Երևանի ավականին հավանություն դվեր է 2019 հոկտեմբերի 3-ին գնքված համագործակցության պայմանագրին, ըստ որուն գնահատեսվի Երևանի պատմահնագիտական արգելոց թանգարանի նոր մասնաշենքի կառուցումը։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին Երևանի քաղաքապետարանի դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած մասնաշենքը իր ջարդարավետությամբ համահունչ պիտի լա տարածքին, բայց միաժամանակ հագեցած նորարական տեխնոլոգիաներով։ Թանգարանի այս հատվածին կդեղաթրվին նոր ցուցասրահներ, ուր գլան շարժապատկերային ցուցադրություններ եւ այցելուները Երևանի պատմության կծանոթանան դեսական շրջակայությամբ։ Տարածքին կբացվին նաեւ քիդական փորձասենյակներ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Անուշ Հնկյակ «Սարերի քամի» ստեղծագործությունը։Մնացեք խաղաղությամբ։